Կակատին նայեն եւ ասեն ողջույն, բոզի տղա։ Դրանից ավելի մեծ կամպրամատ ի՞նչ պետք է անեն։ Ախր դուք տեսել եք բաբշի, այս 30 տարվա մեջ տարբեր տիպի ղեկավարներ են եղել։ Դուք տեսել եք մեկին դեմքին նայեն տես բան ասեն։ Այս մարդը ամեն ինչ կուլա տալիս։ Բացի հենց ասում են կապիտուլանտ, միանգամից կրիշան կցում է։ Դե էտա ինչ ասեմ։